Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր հոկտեմբերի 9-ն է, օրը շաբաթ եւ մենք կրկին միասին ենք, մեր հերթական հանդիպումն է, որի մասին ինչպես միշտ մենք կզրուցենք մեր տարածաշրջանում, Հայաստանի ներքաղաքական կյանքում, Ռուսաստանում, հետխորհրդային տարածաշրջանում եւ ընդհանրապես աշխարհում տեղի ունեցող աշխարհակահաղաղական զարգացումների մասին եւ այն զարգացումների, որոնք դեռ տեղի են ունենալու սպասվող զարգացումների մասին եւ հիմնական թեմաները այսօր երկուսն են։ Նախ ես ցանկանայի մի շատ կարեւոր եւ դրական լուր հայտնեի ձեզ, որը վերաբերում է ԱՄՆ-ում վերջերս կայացրած մի կարեւորագույն որոշման մասին, եւ երկրորդ թեման կլինի արդեն այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի եւ նրա շուրջ տեղի ունեցող զարգացումների մասին։ Եվ այսպես նախ որպես նախաբան ինչպես միշտ կցանկանամ ասել, որ ես օգտվում եմ բաց աղբյուրներից, բացառապես թափանցիկ եւ բաց աղբյուրներից, սոցիալական կայքեր, YouTube-յան ալիքներ եւ այլն, ռուս ազգությամբ, ռուս եւ այլ ազգի քաղաքագետների, լրագրողների, վերլուծաբանների ալիքներից, աղբյուրներից, որոնց մեջ տեղակայված ես ամբողջ տեղեկատվությունը, եւ ես իմ կողմից աշխատում եմ ոչինչ չավելացնել, չպակասացնել, տրամադրել չոր փաստեր, վերլուծություններ, կանխատեսումներ, փաստեր, որոնց մասին չի խոսվում կամ գրեթե չի խոսվում պետական պաշտոնական ԶԼՄ-ներում, սակայն որոնք այնուամենայնիվ տեղի են ունենում, կան եւ շատ կարեւոր են եւ թույլ են տալիս մեզ նախ տեղեկանալու, թե ինչ կարեւորագույն պատմական դարաշրջանում ենք ապրում եւ իհարկե կանխատեսելու մեր հետագա քայլերը։ Ես կրկնեմ, որ սա անում եմ մեկ նպատակով, որպեսզի դուք տեղյակ լինեք այս ամենի մասին եւ պատկերացնեք պահի լրջությունը։ Նորից ասեմ, որ իմ այդ աղբյուրները, ալիքների հղումները, լինքերը ես տեղադրում եմ սովորաբար արդեն որերորդ անգամ իմ այս հաղորդմանը կից մեկնաբանություններում, կոմենտներում, որպեսզի ցանկության դեպքում դուք կարողանաք ինքներդ մտնել այդ աղբյուրները, այդ ալիքները եւ համոզվել դրանց իսկության մեջ։ Եվ այսպես սկսենք առաջին լուրից, այն է ԱՄՆ-ում, ԱՄՆ-ի կոնգրեսում տեղի ունեցած մի շատ կարևոր իրադարձություն։ Այն վերաբերում է փողերի լվացման եւ կոռուպցիայի դեմ անզիջում պայքարի եւ վճռական պայքարի սկզբի մասին։ Ինչու սկզբի, որովհետեւ թեև ԱՄՆ-ն եւ արևմտյան աշխարհը շարունակաբար պայքարում էին դրա դեմ, սակայն այդ պայքարը այնքան էլ հետևողական չէր եւ հատվածային էր։ Որպեսզի դուք հասկանաք ինչի մասին է խոսքը, սիրելի հայրենակիցներ, ասեմ, որ ԽՍՀՄ փլուզումից հետո 30 տարի շարունակ արևմուտք, արևմտյան երկրները եւ ԱՄՆ-ն առաջին հերթին այո, խոսում էին մարդու իրավունքների պաշտպանության, անհրաժեշտության մասին, կոռուպցիայի դեմ պայքարի եւ այլն, սակայն շատ անգամ խոսքերից այն կողմ գործը չէր գնում եւ դա պայմանավորված էր նրանով, որ ռեալ պոլիտիկը կամ քաղաքականությունը կամ շահերը այդ երկրների թելադրում էր որոշ դեպքերում փակել աչքերը մարդու իրավունքների եւ կոռուպցիայի որոշ դրվագների վրա։ Որպեսի պարզ լինի ասածս, ասեմ, որ արևմտյան երկրները հետխորթային այդ ժամանակաշրջանում, այսինքն ԽՍՀՄ փլուզումից հետո այս 30 տարիների ընթացքում, այնուամենայնիվ պայքարում էին նավթի, գազի ռեսուրսների համար, եւ այն բոլոր դեպքերում, երբ որ նավթային, գազային շահերը ստիպում էին, նրանք աչք էին փակում այս կամ այն երկրում տեղի ունեցող
կոռուպցիայի դեպքերի, մարդու իրավունքների խախտումների փաստերի վրա։ Օրինակ Սաուդյան Արաբիան, օրինակ հենց նույն Ադրբեջանը, որը որ կառուցելով Բաքու-Ջեյհան այդ նավթամուղը իրեն համար այսպես շատ հարմար առիթ ստեղծեց անպատիժ մնալու։ Հետևաբար նույնիսկ այսպիսի ասացվածք առաջացավ, որ ԱՄՆ-ն արևմտյան երկրները ասում էին, այո, նա սրիկա է, բայց նա մեր սրիկան է, on suk in sin, no on nash suk in sin, կամ անգլերեն ասում էին, he is a son of the beach, but he is us, our son of the beach. Եվ սա պայմանավորված էր, նորից կրկնեմ, նավթի և գազի ռեսուրսների համար արևմուտքի կողմից մղվող պայքարի, և սա բերեց նրան, որ 30 տարվա ընթացքում հետխորհրդային երկրներում, նաև իհարկե արաբական երկրներում, բայց մեզ հիմա հետաքրում է հետխորհրդային երկրները, առաջի հերթին Ռուսաստանը, տեղի ունեցավ օլիգարխիզացիա և ավտոկրատիայի ռեժիմների այսպես կայացում և ամրապնդում։ Օրինակների համար հեռու գնալ պետք չի, օրինակները շատ են, դա առաջի հերթին իհարկե հենց Ռուսաստանի պուտինյան ռեժիմն են, Նազարբայևի ռեժիմը, Լուկաշենկոյի ռեժիմը, ոչ վաղ անցյալում ուրեմն Շևարնաձեի ռեժիմը, Ուկրաինա բանում, Վրաստանում, Ուկրաինայում Յանուկովիչը եւ այլ եւ այլ, եւ իհարկե Ալիևը։ Եվ այդ օլիգարխիզացիան և ավտորիտար ռեժիմները սկսեցին թալանել սեփական երկիրը և այդ գումարը ուրեմն արտահանել երկրից և նստեցնել արևմտյան ԱՄՆ-ի Եվրոպայի բանկերի հաշիվների վրա, օֆշորներում և այլն, գնում էին անշարժ գույք, ուրեմն յախտաներ, դղյակներ և այլն, լվանալով իրենց կեղտոտ փողերը։ Եվ այդ նույն կեղտոտ փողերով նրանք սկսեցին կաշառել արևմտյան որոշ ղեկավարներին և այդ մարդիկ սկսեցին սպասարկել հետխորհրդային այդ երկրների ավտոկրատ բռնակալ ռեժիմների շահերը, օրինակ հենց նույն Գերմանիայի նախկին կանցլեր Գերհարդ Շրյոդերը, որը որ պաշտոնաթողությունից հետո դարձավ, եթե չեմ սխալվում, Ռոսնեֆտի ուրեմն տնօրենների խորհրդի, Ռոսնեֆտի թե Գազպրոմի, այական չէ, տնօրենների խորհրդի անդամ, և սկսում էր արդեն սպասարկել այդ կոնցերների շահերը, պուտինյան ռեժիմի շահերը, ի դեմս ուրեմն հյուսիսային հոսքի, դրա օրինակն է նաև Հունգարիայի նախագահ Օրբանը, որը որ սպասարկում է Ռուսաստանի շահերը Հունգարիայում, դրա օրինակներն էին Մարին Լիպենը Ֆրանսիայում և իհարկե Դոնալդ Տրամփը, դրա վառ օրինակն է, որը որ կաշառվեց և հավաքագրվեց Ռուսաստանյան նախկին խորհրդային միության, հետո նաև Ռուսաստանյան հատուկ ծառայությունների կողմից և զբաղվում էր ուղղակի Ռուսաստանյան շահերի լոբինգով արդեն ԱՄՆ-ում։ Եվ այդ շրյոդերիզացիան կամ տրամփիզացիան արդեն այն աստիճանի հասավ, որ սկսեց վտանգել ԱՄՆ-ի եվրոպական երկրների ազգային անվտանգության շահերը։ Այս բոլոր տեղեկությունը, որ ես ձեզ հիմա փոխանցում եմ, ես մի քանի օր առաջ, բառացիորեն 2-3 օր առաջ, քաղել եմ Յուրի Շվեցի իր երկու ելույթներից, վիդեո ստրիմերից, որտեղ որ նա պատմում է այս ամենի մասին, շատ մանրամասն, ես այդ հղումները կտեղադրեմ և դուք ցանկության դեպքում կարող եք մտնել մանրամասն ինքներդ լսել Յուրի Շվեցին, հիշեցնեմ, Յուրի Շվեցը ԿԳԲ-ի Վաշինգտոնյան ռեզիդենտուրայի նախկին գործակալ է, որը սառը պատերազմի տարիներին աշխատում էր Վաշինգտոնում և ղեկավարում էր Վաշինգտոնյան ռեզիդենտուրան, հետո արդեն ԽՍՀՄ փլուզումից հետո հաստատվեց ԱՄՆ-ում և հիմա բնակվում է ԱՄՆ-ում։
Եվ ահա ըստ յուրի շվեցի հենց այդ կեղտոտ փողերը լվանալով եւ տեղադրելով ԱՄՆ-ի Եվրոպայի բանկերում եւ օգտագործելով որպես զենք, իսկ յուրի շվեցը ասում է, որ այս կոռուպցիայի զենքը Պուտինի եւ մյուս ռեժիմների համար, հենց նույն Ալիևի հիշում ենք խավիարային իր այդ դիպլոմատիան այսպես կոչված, երբ նա կաշառում էր խավիարի եւ նաֆթային դոլարների միջոցով եվրախորհրդանի շատ ու շատ պատգամավորների, հետո այդ փաստերի հայտ եկան եւ եղավ մեծ սկանդալ, այդ կոռուպցիայի այդ զենքը շատ ավելի վտանգավոր է, քան նույնիսկ ատոմային զենքը, որովհետեւ ատոմային զենքով դու կարող ես միայն սպառնալ, բոլորի համար պարզ է, որ ատոմային զենք այնուամենայնիվ ոչ մեկ երբևիցե չի հանդգնի օգտագործել, որտեվ դա կործանարար կլինի նաև իրենց համար, իսկ կոռուպցիան ահա շատ լավ օգտագործում են եւ այդ զենքը աշխատում է։ Եվ այս գիտակցումը ցավոք սրտի մի քիչ ուշացումով, մեղմ ասած 30 տարվա ուշացումով արդեն եկել է եւ յուրի շվեցը մի այսպիսի սենսացիոն լուր հայտնեց։ Ուրեմն սենսացիոն լուրը կայանում է նրանում, որ ԱՄՆ կոնգրեսի Հելսինկյան հանձնաժողովը, ասեմ, որ դա հենց նույն այն հանձնաժողովն է, որը որ կազմել է ժամանակին Մագնիցկու ցուցակը, իսկ հետո նաև բոլորովին վերջերս Նավալն ու կողմից առաջարկված 35 հոգանոց ցուցակը, որոնց հանդեպ Նավալնին իր ձերբակալությունից հետո, ավելի ճիշտ Նավալն ու տղաները առաջարկում էին այդ անձանց հանդեպ սանկցիաներ մցնել, իսկ այդ 35 անձանց շարքում են շատ ու շատ բարձրաստիճան օլիգարխներ եւ պաշտոնյաներ Ռուսաստանի, կարելի ասել, որ դա ամբողջ այդ պուտինյան էլիտան է, այսպես կոչված Պուտինի մերձավոր էլիտան է, Միշուստին, Սեչին, Միլլեր, Կավալչուկ, Կոստին, Ուսմանը, Աբրամովիչ, Ձերիպասկա, Պեսկով, նույնիսկ Մարգարիտա Սիմոնյանը եւ այլն եւ այլն։ Եվ այդ նույն Հելսինկյան հանձնաժողովը մի քանի օր առաջ կոնգրեսում մի սեմինար է անցկացրել, որին պարոն Շվեցը անձամբ ներկա է եղել եւ անձամբ կարողացել է դիտել այդ սեմինարը, եւ այդ սեմինարի ժամանակ հնչել են կոնգրեսականների կողմից ելույթներ, որոնցում շեշտվել է մի կարևորագույն միտք, որ սա մեր համար գլխավոր մարտահրավերն է, սա մեր մարտադաշն է, ես բառացի թարգմանում եմ այդ մի քանի ելույթները, եւ մենք այլևս այսպես չենք կարող շարնակել, եթե այսպես շարնակենք, մենք կվտանգենք մեր ազգային անվտանգությունը, եւ հիմա է որոշվելու, թե ով կհաղթի, կամ մենք նրանց, կամ նրանք մեզ։ Նրանք ասելով, այդ մարդիկ նկատի ունեն ավտոկրատ ռեժիմները։ Հիշեցնեմ, որ Ջո Բայդենը, Բայդենի ադմինիստրացիան, ԱՄՆ նախագահի ադմինիստրացիան հրճակել է եկող տասնամյակում, որը որ պիտի լինի անկյունադարձային, վճռական եւ որոշիչ պատմական մի տասնամյակ, որը որ նշանավորվելու է հենց այդ դիմակայությամբ, ժողովրդավարություն ավտոկրատիա, ժողովրդավարության ճամբարում գտնվելու են արևմտյան երկրները ԱՄՆ գլխավորությամբ, իսկ ավտոկրատ ռեժիմների ճամբարում լինելու են իհարկե գլխավոր ռեժիմներից Չինաստանը առաջին հերթին որպես ԱՄՆ-ի գլխավոր մրցակից, նաև Ռուսաստանը եւ այլ բռնակալ ռեժիմներ Հյուսային Կորեայից, Ադրբեջանից, մինչեւ Վենեսուելա եւ այլն։ Եվ նաև պարոն Շվեց ասում է, որ դեկտեմբերի 9-ից 10-ը կայանալու է այս տարի դեռ հեռավար կերպով, պայմանավորված COVID-ի համաճարակով, մյուս տարի արդեն կենթանի ձևաչափով, բայց այս տարի արդեն դեկտեմբերի 9-ից 10-ը կայանալու է ժողովրդավարության սամիթ կամ ժողովրդավար երկրների սամիթ, սամիթ դեմոկրատի, որին մասնակցելու են ժողովրդավարություն դավանող եւ ժողովրդավարական բոլոր երկրների ղեկավարները,
որը որ գլխավորելու է պարոն Բայդեն անձամբ եւ օրակարգում լինելու են 3 հարցեր՝ պայքար ավտորիտար ռեժիմների դեմ համար 1, պայքար այդ ռեժիմների կողմից սերմանվող եւ տարածվող կոռուպցիայի դեմ եւ պայքար մարդու իրավունքների դեմ։ Եվ ահա այդ կոնգրեսի սեմինարի ժամանակ հարց բարձացվեց, որ ԱՄՆ-ն պիտի վերջապես սկսի վճռակարորեն պայքարել փողերի լվացման դեմ, կեղտոտ փողերի, կոռումպացված կրիմինալ փողերի, ավտոկրատ ռեժիմների եւ անթար շեշտվում էր, որ առաջի հերթին դա վերաբերում է Ռուսաստանին։ Ինչու եմ ես սա շեշտում, սիրելի հայրենակիցներ, որովհետեւ եթե հիշում եք ռուսական կեղտոտ փողերի մասին, այսպես կոչված ռուսական տրիլիոնի մասին երկար է խոսվել, վաղուցվանից է խոսվում, եւ նույնիսկ 2017 թվականին կոնգրեսը ընդունեց որոշում, որ այդ ռուսական տրիլիոնը, այդ միլիարդավոր դոլարները պիտի բռնագանձվեն, անշարժ գույքը եւ այլն, բանկային հաշիվները, սա խոսում էին, հիշում եք, կրեմլյան ցուցակի մասին եւ այլն, բայց դա տեղի չունեցավ այնուամենայնիվ առաջ հերթին այն պատճառով, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Տրամպին հաջողվեց իր իշխանության տարիներին տորպեդահարել այդ որոշումը, եւ ահա ադմինիստրացիան, Ջո Բայդենի ադմինիստրացիան լի է վճռականությամբ սկսել այդ պայքարը։ Դա նշանակում է, որ ԱՄՆ-ն պիտի սկսի նախ կանխել նոր ուրեմն փողերի լվացման դեպքերը ԱՄՆ-ում եւ ստիպել, որ դա նույնը անի Եվրոպայում, արվի Եվրոպայում, եւ վերանայի եւ ստուգի արդեն կայացված այդ գործարքները փողերի լվացման, անշարժ գույքի եւ այլն, եւ բռնագանձի այդ ակտիվները։ Ավելի մանրամասն Յուրի Շվեցը խոսեց դրա մասին, ասելով, որ ԱՄՆ ֆինանսների նախարարությունը արդեն պիտի սկսի առանց կոնգրեսի թույլտվության, որտեղ դա արդեն իր լիազորությունների մեջ է մտնում, ուրեմն պայքարել փողերի լվացման դեմ 3 ուղություններով, առաջի ուղությունը դա փողերի լվացումը ինվեստիցիաների տեսքով, այսինքն երբ որ ռուսական բիզնեսի ներկայացիչներ, օլիգարխներ եւ այլն ներդրումներ, ինվեստիցիաներ են անում ԱՄՆ-ում, ստեղծելով վենչուրային հիմնադրամեր, հեջ ֆոնդեր եւ այլն, եւ ուրեմն այդ կերպ նրանք ներդրումներ անելով ԱՄՆ-ում լվանում են իրենց կեղտոտ փողերը։ Մի շատ հետաքրքիր օրինակ է բերում պարոն Շվեցը, ասելով, որ ռուսական օլիգարխիան եւ էլիտան լվանում էր կեղտոտ փողերը մասնավորապես Դոնալդ Տրամպի միջոցով, ընդհանրապես ասեմ, որ բնականաբար նրանք անձամբ դա չեն անում, անում են ինչ-որ անձանց միջոցով, որոնք հանդիսանում են միջնորդներ այդ կեղտոտ գործարքների, եւ նման միջնորդներից մեկը եղել է հենց Դոնալդ Տրամպը, որը 90-ականների վերջերին, 90-ականների կեսերից սկսած 5-6 սնանկություն ապրելուց հետո, Թրամփի բիզնեսները սնանկություն ապրելուց հետո ԱՄՆ-ն հրաժարվեց ֆինանսավորել Դոնալդ Թրամփի բիզնեսները, եւ Թրամփը արդեն օգտվում էր ռուսական ներդրումներից, եւ ռուսական բիզնեսը, օլիգարխիան ներդրումներ էր անում Թրամփի կորպորացիաներում, դրանով իհարկե պահելով Թրամփին իր ազդեցության մեջ եւ լվանալով իրենց փողերը։ Հետաքրքիր է, որ նա բերում է այսպեսի օրինակ բոլորիս քաչ հայտնի Թելման Իսմայիլովի ծննդյան օրվա արթիվ 90-ականների վերջին, հիշեցնեմ, Թելման Իսմայիլովը Լուշկովի մտերիմ ընկերներ, որը 90-ականերին այդ Ելցինյան այդ քաոսի ժամանակներին, ուրեմն Չերկիզոն կոչված այդ մոսկովյան հսկայական շուկաներից մեկի տերն էր, միլիարդատեր դարձավ եւ այլն, եւ հետո հետապնդվեց, փախուստի մեջ էր բոլորովին, վերջերս նրան ձերբակալեցին Չեռնոգորիայում, կարծեմ հենց ԱՄՆ-ի պահանջով, եւ Ինտերպոլը նաեւ նրան, ուրեմն, հետախուզում էր հայտարել նրա հանդեպ երկու սպանության գործով, եւ ահա այդ մարդու ծննդյան օրվա առիթով Թելման Իսմայիլովը
ստանում է հերագիր Դոնալդ Թրամփից, որը որ շնորհավորում է Իսմայլովին, ներողություն խնդրելով, որ անձամբ չկարողացավ ներկա լինել նրա ծննդյան արարողությանը եւ հերագրի տեսքով շնորհավորում է։ Սա այս օրինակը խոսում փաստն է նրա մասին, թե ինչպիսի սերտ կապերի մեջ է եղել դեռևս 90-ականներից Դոնալդ Թրամփը ռուսական քրեական օլիգարխիայի հետ եւ արդեն հետո իհարկե նախագահ դառնալուց հետո սпасարկել է Ռուսաստանի շահերը։ Հիմա կարծում եմ մենք չպիտի զարմանանք, թե ինչու 44-օրյա պատերազմի ժամանակ Թրամփի ղեկավարության օրոք ԱՄՆ-ն իրեն пассив էր պահում։ Եվ ահա առաջի ուղղությունը փողերի լվացման կլինի հենց այդ ինվեստիցիաները կանխելու միջոցով, եւ եթե առաջ շեմ էր դրված, որ պիտի ստուգվեն 100 միլիոնից ավել կատարվող ինվեստիցիաները միայն, ապա հիմա որևէ շեմ չկա, եւ նույնիսկ 10,000 օրինակ դոլարանոց Ռուսաստանից եկող ներդրումը պիտի ստուգվի եւ կանխվի, եթե այն կապված է կեղտոտ եւ կրիմինալ փողերի հետ։ Երկրորդ ուղությունը պիտի լինի ուրեմն ստուգել ցանկացած գործարք, որը վերաբերում է անշարժ գույք գնելու հետ, վիլաներ, Մայամիներում, Լաս Վեգասներում, դղյակներ եւ այլն, եւ եթե առաջ կար 300,000 դոլարից ավել անշարժ գույքի գնման շեմ, ապա հիմա եւս շեմ չի լինելու, ցանկացած անշարժ գույք, որը որ ռուսաստանցիները պիտի գնեն ԱՄՆ-ում, ՖԲՌ-ի կողմից պիտի ստուգվի։ Եվ երրորդ ուղությունը արդեն փողերի լվացում անտիկվարիատի տեսքով պատմական ուրեմն արժեք ունեցող իրերի, ոսկեղեն, անտիկվարիատի գնման տեսքով։ Ես սա մանրամասն ձեզ ներկայացնում եմ, որպեսզի դուք հասկանաք, սիրելի հայրենակիցներ, թե ինչպիսի մանրակրկիտ պլան է մշակված այդ հանձնաժողովի կողմից, եւ պարոն Շվեցը նաեւ նշում է, որ այդ հանձնաժողովը մտադիր է դիմել կոնգրեսին հատուկ օրենք ընդունելով, ընդ որում այդ նախագիծը, այդ օրենքի երկու կուսակցությունները միասին են պատրաստել, դեմոկրատները եւ հանրապետականները, եւ կասկած չկա, որ այդ նախագիծը կընդունվի, եւ ըստ այդ նախագծի պիտի ուրեմն ստուգվեն եւ ձերբակալվեն ռուսական էլիտայի միջնորդ հանդիսացող բոլոր այն անձինք, որոնք օգնում, նպաստում եւ իրականացնում են այդ կոռուպցիայի դեպքերը, փողերի լվացումը, դրանք են ուրեմն իրավաբանական որևէ ֆիրմաների աշխատողներ, որոնց միջոցով այդ գործարքները արվում են, ուրեմն ադվոկատները, հաշվապահները, որոնք այդ հաշիվներն են տնորինում, եւ PR կամպանիաների աշխատողները, օրինակ նույն Russia Today-ը, Sputnik-ը, որոնք որ զբաղվում են ուրեմ ապա տեղեկատվության տարածմամբ, որը եւս վտանգում է ԱՄՆ ազգային անվտանգության շահերին։ Ես կրկնեմ, որ սա մի համալիս ծրագիր է, պլան է, օրենք է, եւ պարոն Շվեցը հատուկ շեշտեց, որ քանի որ այս օրենքը չի վերաբերում քրեական հանցագործություններին, այլ վերաբերում է տնտեսական հանցագործություններին, հետևաբար այն ունենալու է հետադարձ ուժ, եւ բոլոր ստուգվելու են նաեւ բոլոր արդեն կայացված եւ գործող նախկինում ուրեմն գործարքները, այսինքն անշարժ գույքի գնում, ֆիրմաների բացում, գործարանների, օրինակ նա բերում է Դերիպասկայի օրինակը, որը որ նահանգներից մեկում բացել էր ալումինի գործարան, լվանալով կեղտոտ փողերը եւ այլն, եւ այդ կայացված, նույնիսկ նախկինում կայացված գործարքները եւս ստուգվելու են, եւ այդ ակտիվները, անշարժ գույքը, բանկային հաշիվները սառեցվելու, արգրավելու են, եթե ապացուցվի, որ դրանք առնչվում են Ռուսաստանի էլիտայի եւ կոռումպացված կրիմինալ անձանց հետ։ Ուրեմն Յուրի Շվեցը ասում է, որ պաշտոնապես այս որոշման մասին կհայտարարվի նոյեմբերի վերջերին, այդ ժողովրդավարության սամիտից առաջ, որը որ հիշեցնեմ, ինչպես ասեցի, տեղի կունենա դեկտեմբերի 9-ից 10-ը, եւ այդ սամիտից առաջ պաշտոնապես կհայտարարվի սրա մասին։ Սիրելի հայրենակիցներ, Յուրի Շվեցը նաև ասեց, որ ըստ այս որոշման
արդեն այս ֆինանսական տարվանից սկսված, այսինքն հոկտեմբերից սկսված 2022 թվականի ֆինանսական տարին սկսում է այս տարվա հոկտեմբերից եւ արդեն հենց հոկտեմբերից սկսված այդ քայլերը կսկսեն կատարվել, այսինքն այդ ստուգումները, հետաքննությունները եւ բռնագանձումները կսկսեն կատարվել եւ կամաց-կամաց կսկսեն բռնագանձվել այդ բոլոր ակտիվները, սառեցվել հաշիվները եւ այլ եւ այլն, իսկ բոլոր այդ աշխատանքները պիտի ավարտվեն եւ ԱՄՆ-ն պիտի մաքրվի ռուսական կեղտոտ փողերից, ինչեւ պարոն Բայդենի պաշտոնավարության այս առաջի ժամկետի ավարտ, այսինքն մինչև 2024 թվականը, այսինքն 2022-23 թվականների ընթացքում։ Ինչ է սա նշանակում։ Սիրելի հայրենակիցներ, սա նշանակում է մեկ շատ կարևոր բան։ Սա նշանակում է, որ այն պորտալարը, այն գլխավոր զենքը, այն, ինչ ասեմ, այսպես սնուցող զարկերակը, որ ուներ Պուտինյան ռեժիմը եւ իր նման ռեժիմները, Լուկաշենկո, Նազարբայև, Ալիև նաեւ, եւ ինչու՞ չէ նաեւ Հայաստանի քրեա օլիգարխիկ ռեժիմը, որտեղ մենք գիտենք, որ նաեւ Հայաստանի օլիգարխիայի եւ էլիտայի կողմից միլիարդավոր դոլարներ են արտահանվել մեր երկրից այս 30 տարիների ընթացքում, խոսում են 30-ից 40 միլիարդ դոլարի մասին, եւ երբ որ մենք ասում ենք անցումային արդարադատություն, հենց դա նկատի ունենք, որ պիտի այդ մարդիկ ոչ միայն պատժվեն, այլ այդ գումարները պիտի վերադարձվեն Հայաստան, իսկ սա արդեն այն ընդհանուր տրենդն է, հոսքն է, որի մեջ մենք մտնելով կկարողանանք նաև այդ հարցը լուծել, եւ ահա սա նշանակում է, որ այդ սնուցող զարկերակը կկապվի եւ ավտոկրատ բոլոր ռեժիմները կզրկվեն իրենց այդ ունեցվածքից, փողերից։ Ես բազմիցս խոսել եմ այն հնարավոր մեխանիզմի մասին, որով ԱՄՆ-ն կհասնի Պուտինյան ռեժիմի տապալմանը, եւ դրա մասին խոսել եմ հղում անելով շատ ու շատ քաղաքագետների մասին, մասնարարպես հենց նույն Պիանտկովսկին էլ շատ անգամ ասում, որ պետք չէ ամենևին սեկտորալ սանկցիաներ դնել Ռուսաստանի վրա, պետք է ընդամենը սառեցնել Պուտինյան էլիտայի հաշիվները, արեստ ռուսկվա տրիլիոնը, ինչպես ասում էր պարոն Պիանտկովսկին, սառեցրեք նրանց հաշիվները, բռնագանձեք նրանց հաշիվները եւ դուք կտեսնեք, թե ինչպես հաշված օրերի ընթացքում այդ ռեժիմը կփլուզվի, նույնը ասում էր Նավալնին, նույնը ասում է Կասպարովը, Խադարկովսկին եւ այլն, եւ ահա կարծես ԱՄՆ-ն վերջապես իհարկե շատ ուշացումով, 30 տարվա ուշացումով, բայց վերջապես, ինչպես ասում են, լավ է ուշ, քան երբեք, անցնում է արդեն կոնկրետ գործնական քայլերի։ Ինչ է սա նշանակում, սա նշանակում է, որ այս քայլերը անխուսափելիորեն կբերեն էլիտայի ներսում եղած, ռուսական էլիտայի, մյուս երկրների, Բելարուսի, Ղազախստանի, Ադրբեջանի եւ նաեւ Հայաստանի էլիտայի մեջ եղած անհամաձայնության պառակտման, որովհետև մարդիկ արդեն կանգնած են իրենց գումարներից, միլիարդավոր գումարներից զրկվելու վտանգի առջև, եւ ինչու՞ չէ նաեւ պատասխանատվության առջև, որովհետև նրանց կարող են հետախուզման մեջ հայտարել եւ Ինտերպոլով ցանկացած վայրում ձերբակալել եւ այլն եւ այլն։ Իսկ դա նշանակում է, որ այդ գզվրտոցը, այդ պառակտումը կբերի նրան, որ օրերից մի օր որևէ թև, էլիտայի որևէ այսպես անդամներ կարող են արդեն գնալ պալատական հեղաշրջման եւ դավաճանել իրենց տիրոջը։ Թերևս ձեզանից շատերը այսպես թերահավատորեն կվերաբերվեն սրան, բայց ես խորհուրդ կտամ լծվել մի քիչ համբերությամբ եւ տեսնել, թե ինչպես դա կլինի։ Ես կասկած չունեմ, որ դա կլինի, որովհետև քրեական եւ կեղտոտ փողեր լվացող ռեժիմի միակ ռեժիմը հաղթելու միակ ձևը դա է։ Այնպես որ լծվենք համբերությամբ եւ լավատեսությամբ, ես կրկնեմ, սա ասում եմ միայն նրա համար, որ մենք հասկանանք, թե
ինչպիսի լրջագույն դարակազմիկ շրջադարձային փոփոխությունների առջև են կանգնած մենք, մեր հարևան երկրները, մեր ողերիմ դաշնակից Ռուսաստանը, որին շատ-շատերը ցավոք սրտի դեռ հավատում են Ռուսաստանի հզորության, Ռուսաստանի այսպես ուժին, կայունությանը, թե ամեն ինչ վճռվում է Կրեմլում, Արցախի բանալին Կրեմլի ձեռքում է, Ռուսաստանի ձեռքում է, ինչպես սիրում է ասել Լևոն Տեր-Պետրոսյանը եւ նրա խամաճիկները, Ռուսաստանը այս տարածաշրջանի տերն է։ Մենք տեսանք, ինչպես է նա տիրություն անում այս տարածաշրջանը անցած տարի դավադիր պատերազմի ընթացքում, մենք տեսանք, ինչպես նա չցանկացավ եւ չկարողացավ պաշտպանել մեզ, հայերիս, լինելով մեր այսպես կոչված դաշնակիցները, մենք տեսանք, ինչպես է Ռուսաստանը անցած տարի թուրք եղբայրների հետ միասին կրկին հայերի հողերի եւ շահերի հաշվին լուծում իրենց հարցերը այս տարածաշրջանում, բայց ինչպես ես քիչ առաջ ասեցի, այդ ամենի վերջը մոտ է։ Երկրորդ թեման, որի շուրջ ես կցանկանայի խոսել, դա իհարկե մեզ սպասվող, մեր ներքաղաքական կյանքում սպասվող զարգացումներ են, դա կոմունիկացիաների բացման հարցն է, սահմանազատման և տխրարճակ զանգեզուրի միջանցքի մասին որոշումներն են, որ պիտի կայացվեն, ինչքան էլ որ մեր պետական այրերը այսպես կոչված փորձում են մեզ համոզել, որ որևէ միջանցքի մասին խոսք չկա, այնուամենայնիվ կարծում եմ սա մանիպուլյացիա եւ բառախաղ է, կարևոր չէ թե այդ ճանապարհերը ինչպես կկոչվեն, կկոչվեն միջանցք, թե մայրուղի, փակուղի եւ այլն, խոսքը գնում է Ադրբեջանը Նախիջևանի հետ ցամաքով, Սյունիքով կապելու մասին, ինչը մեր համար կնշանակի, որ Հայաստանը, Սյունիքը կտրվում է Իրանից, ինչը կնշանակի, որ մենք կորցնում ենք մեր ինքնիշխանության վերջին տարերը եւ դառնում ենք արդեն վերջնականապես այսպես պաշարված եւ մեկուսացված մի կամազուրկ, ինչ ասեմ, գաղութացված երկիր։ Նույնը վերաբերում է այսպես կոչված սահմանազատման պրոցեսին, որը որ պիտի կատարվի խորհրդային քարտեզներով, որոնք Կրեմլը կտա Նիկոլ Փաշինյանին, որևէ քարտեզ, շատ քարտեզներ կան խորհրդային, որտեղ խորհրդային միության տարիների օրոք շատ անգամ այդ խորհրդային ներքին վարչա տարածքային սահմանները, հայկական ԽՍՀ, ադրբեջանական ԽՍՀ միջև եղած այդ այսպես կոչված սահմանները, որոնք իրականում պետական սահման չէին, եւ դա հաստատեց հենց ինքը Պուտինը, ասելով, որ խորհրդային միության ներսում պետական սահմաններ չի եղել, հետեւաբար չեն եղել միջազգային հանրության կողմից ճանաչված լեգիտիմ սահմաններ, եղել են ընդամենը վարչատարածքային սահմաններ, որոնք շատ անգամ փոխվել են Կրեմլի այսպես ղեկավարի կողմից, Մատիտով Ստալինը մի սահման է գծել, հետո Խրուշովը մեկ ուրիշ, Բրեժնևը, Դեմերչյանը, Ալիևը, Ալիև ավակը նկատի ունեմ եւ այլն։ Արդյունքում իհարկե մենք շատ անգամ շատ բաներ կորցրել ենք, Արծվաշենը վերածվել է այսպես կղզյակի, կորցրել ենք շատ ու շատ գյուղեր եւ այլն, եւ ամենա ոչ նպաստավոր խորհրդային քարտեզը ես վստահ եմ Կրեմլը կտա Փաշինյանի ձեռքը եւ նրան կստիպի ստորագրել այդ այսպես կոչված սահմանազատումը եւ ճանաչել այդ ներքին սահմանները, տալով նրանց լեգիտիմություն։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ Լավրովի պլանը կավարտվի եւ թուրքերը եւ ռուսները վերջապես 100 տարվա ընթացքում առաջին անգամ կկարողանան ստանալ հայերի դավադիր ստորագրությունը եւ ասել, որ ահա, խնդրեմ, իրենք հայերը ճանաչում են այս սահմանները։ Ես կցանկանայի, որ մենք այսուհետ այս ամենը կոչենք ոչ թե Լավրովի պլան, որովհետեւ իմ կարծիքով Լավրովի պլանը մի քիչ ավելի նեղ է ներկայացնում տեղի ունենալիքը, եւ կարծես Լավրովի պլան ասելով մենք նկատի ենք ունենում միայն Արցախը, ոչ, ես կցանկանայի, որ մենք այսուհետ սա կոչենք Կարս 2 կամ Մոսկովյան պայմանագիր 2, որովհետեւ ըստիս խոսքը գնում է ընդհանուր
սահմանների մասին, հայ-թուրքական, նաև հայ-ադրբեջանական, հայ-թուրքական եւ այն ինչ ռուսները եւ թուրքերը չկարողացան անել 100 տարի առաջ մոսկովյան պայմանագիրը ճիշտ է կնքվեց, սակայն այն ոչ լեգիտիմ անօրինական պայմանագիր էր շատ պատճառներով, որոնք մենք բազմիցս նշել ենք, որտեվ թե բոլշևիկները, թե քեմալական իշխանությունը չէին ճանաչվել այն ժամանակ ազգերի լիգայի կողմից, որտեվ դա կնքվեց երրորդ կողմի սահմանների, երրորդ կողմի հայերի մասին պայմանագիր կնքվեց առանց հայերի ստորագրության, համաձայնության, ուժի պարտադրմամբ եւ այլն, եւ այն ժամանակ նրանք չկարողացան, հետո նաեւ չցանկացան ստանալ հայերի ստորագրությունը, ճիշտ է եղավ Կարսի պայմանագիրը նույն 21 թվականի հոկտեմբերի 13-ին, որի տակ արդեն կար հայերի, վրացիների, ադրբեջանցիների բոլշևիկյան իշխանությունների ստորագրությունը, սրանք եւս ոչ լեգիտիմ իշխանություններ էին, որոնք ազգերի լիգան չէր ճանաչել, որտեղ նրանք անկախ պետություններ չէին, հետեւաբար Կարսի պայմանագիրը եւս լեգիտիմ չէ, հետո դրա կարիքը պարզապես չկար, որտեղ խորհրդային Հայաստանը մաս էր կազմում ԽՍՀՄ-ի եւ այդ մոսկովյան պայմանագրով եւ Կավբյուրոյի որոշմամբ ստեղծված այդ ստատուս կվոն, այսպես բիրտ ուժով պարտադրվեց ամբողջ աշխարհին, հետո եղավ համաշխարհային պատերազմ, նացիստական Գերմանիա ծնվեց եւ աշխարհը կարծես զբաղված էր շատ այլ խնդիրներով, հետո եղավ Սառը պատերազմ եւ այլն։ Հիմա անհրաժեշտ է, երբ աշխարհը արդեն վերանայում է այս բոլոր սահմանները մեր ձավոր արևելքում, մեր տարածաշրջանում, եւ եթե 30 տարի առաջ արևմուտքը վերանայեց երկրորդ համաշխարհային պատերազմի հետևանքով ստեղծված սահմանները, Յալտայի համաձայնությամբ ստեղծված վիճակը, եւ կոտրեց այդ ստատուս կվոն, որի արդյունքում մերս Բալթյան երկրները եւ արևելյան Եվրոպայի երկրները դուրս եկան խորհրդային միության, իսկ հետո նաեւ Ռուսաստանի վերահսկողությունից եւ մաս կազմեցին ՆԱՏՕ-ի եվրամիության, ապա հիմա վերանայվում է արդեն առաջին համաշխարհային պատերազմի օրոք եւ դրանից հետո կնքված բոլոր պայմանագրերի, մոսկովյան պայմանագիր, Սայքս-Պիկո եւ այլն, եւ աշխարհը վերանայում այդ սահմանները։ Դրա համար հիմա ռուսները եւ թուրքերը շտապելով աշխատում են օր առաջ ստանալ հայերի դավադի ստորագրությունը եւ փակել այդ հարցը։ Հետեւաբար ես այս պրոցեսը կկոչեի Կարս 2 կամ Մոսկովյան պայմանագիր 2, որովհետեւ դրանով նրանք ցանկանում են փակել ոչ միայն Արցախի հարցը, այլ նաեւ ընդհանրապես հայկական հարցը։ Սա չի բխում իհարկե մեր ազգային շահերից, սա չի բխում Իրանի ազգային շահերից, Հնդկաստանի եւ Արևմտյան երկրների, ԱՄՆ-ի, Եվրոպայի, դրանով է բացատրվում նաեւ ԱՄՆ-ի դեսպանի բազմաթիվ այցերը, Սյունիք, որով նախապանեց Զանգեզուրի միջանցքի ստեղծումը, դրանով է պայմանավորված Եվրամիության կողմից տրվող այդ 600 միլիոն եվրոյի օգնությունը, որպեսզի կառուցվի Սիսիան քաջարան ավտոմայրուղին, որը պիտի սպասարկի հարավ հյուսիս այդ ճանապարհը, որի մասին մենք բազմիցս խոսել ենք եւ որը պիտի ուրեմն խափանի արևելք արևմուտք այդ պրոյեկտը, ռուս, թուրք, ադրբեջանական պրոյեկտը, որի համար նաև պայքարում է Չինաստանը, Պակիստանը, Իսրայելը, Մեծ Բրիտանիան, եւ որը որ պիտի Չինաստանը եւ միջին արևելքը Ադրբեջանի, Նախիջևանի, Թուրքիայի միջով կապի Եվրոպայի հետ, եւ վերջի զարգացումները, մասնավորապես Իրանի կողմից արված վճռական քայլերը, դուք հավանաբար գիտեք, որ Իրանը զորք է կուտակել Ադրբեջանի հետ սահմանին, Նախիջևանի հետ սահմանին, եւ այսպես շատ հոխորտալից հայտարարություններ է ազնում, որ Զանգեզուրի միջանցք չի լինելու, որ Իրանի եւ Հայաստանի կապող ճանապարհները պիտի միշտ բաց լինեն, որ Հայաստանը միշտ պիտի կապող օղակ լինի Իրանի համար դեպի Եվրոպա, այնպես որ Իրանը պայքարում է մեր նաև Սյունիքի համար, Իրանը պայքարում է Զանգեզուրի միջանցքի դեմ, եւ սա գալիս է ապացուցելու մեկ բան, որ կան երկրներ, որոնք թշնամի են մեր թշնամիների, իսկ թշնամու թշնամին դառնում է քո ընկերը, դառնում է քո բնական դաշնակիցը, հետևաբար մեր դաշնակիցներն են ոչ թե Ռուսաստանը, որը որ մենք 200 տարի հրճակել ենք դաշնակից, եւ
որպես ակսիոմ, որպես այսպես քննադատության վերանայման չենթարկվող մի այսպես ընդունված թեզ կրկնում ենք ռուս հայկական եղբայրության, դարավոր եղբայրության եւ դաշնակցության մասին, չկա եղբայրություն, չկա դաշնակցություն, ռուսների շահերը երբեք չեն համընկել հայերի շահերի հետ, նաև չեն համընկնում հիմա։ Մեր բնական դաշնակիցներն են Իրանը, Հնդկաստանը եւ արևմտյան երկրները, իդեմս առաջի հերթին ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի, Հունաստանի, Կիպրոսի, արաբական այն երկրները, որոնք միավորվում են Թուրքիայի այդ պանթուրքիստական պլանների դեմ եւ այլն։ Սիրելի հայրենակիցներ, ես սա մանրամասն ասում եմ միայն մեկ նպատակով, որպեսզի դուք հասկանաք, որ հիմա Սյունիքը դարձել է աշխարհակաղակական զարգացումների, կարևորագույն զարգացումների կիզակետ եւ մեր ակտիվ քայլերից է, որ մենք պիտի մեր դաշնակիցներին, մեր իրական բնական դաշնակիցներին ցույց տանք, որ Հայաստանը դա Նիկոլ Փաշինյանը չէ, Հայաստանը դա Ռոբերտ Քոչյանը չէ, Հայաստանը դա Սերժ Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը չէ, Հայաստանը դա հայ ժողովուրդն է, Հայաստանը դա հայաստանցիներն են, սփյուռքն է, Հայաստանը կա, Հայաստանը իդեմս նրա ժողովրդի գիտակցում է իր ազգային շահերի, Հայաստանը իդեմս իր ժողովրդի պատրաստ է ցույց տալ, որ նա մահացած չէ, նա արթուն է եւ նա լի է վճռականությամբ պայքարել սեփական շահերի համար։ Հետևաբար նորից ու նորից կոչ եմ անում ձեզ ակտիվ լինել, միանալ, արթնանալ, սթափվել, լրջանալ եւ միանալ ազգային ժողովրդավարական բևեռի կողմից հրճակված այս պայքարին։ Սա ԱԺԲ-ի բևեռի պայքարը չէ, սա Սասնա Ծռերի պայքարը չէ, դուք չեք միանում Վահե Գասպարյանին, Ժիրայր Սեֆիլյանին, դուք չեք միանում Վարուժան Ավետիսյանին կամ Արա Պապյանին, Գարեգին Չուգազյանին կամ մեր այլ տղաներին, դուք միանում եք ինքներդ ձեզ, դուք միանում եք ձեր երեխաներին, ձեր թոռներին, որի համար դուք պարտավոր եք կերտել կայուն, բարգավաճ եւ անվտանգ ապագա։ Սա մեր բոլորի պայքարն է, սա հայ ժողովրդի պայքարն է, լինել չլինելու, պետություն ունենալ չունենալու պայքար է, եւ որը մենք պարտավոր ենք, սա մեր խաչն է, որը որ մենք պարտավոր ենք պատվով տանել եւ իմաստավորել, նախ իհարկե իմաստավորել մեր տղաների թափված արյունը եւ դրանով ինչ որ չափով գոնե սփոփել մեր որդեգորույս ծնողների վիշտը եւ նաեւ կանխել նորանոր արհավիրքներ եւ ստեղծել բարեկեցիկ երկիր մեր գալիք սերունդների համար։ Սիրելի հայրենակիցներ, հոկտեմբերի 15-ին ժամը 18:30-ին բոլորս դեպի ազատության հրապարակ, դեպի հանրահավաք։ Այսօր այսքանը, շնորհակալություն, ստեսություն։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։